որովհետև ինքը արդեն խառնված է, ասեմ ավելին, այդ իրա թեթև ձեռով ես դու այս պատմության մեջ մտել։ Ես իրա պատճառով չեմ այս պատմության մեջ ընկել։ Չեմ հասկանում, ինչ ես ուզում այդ փաստը թաքցնել։ Դու տենց մի ամիտ տղա ես, չես հասկանում, որ ապագայում հենց այդ փաստը հենց քո համար շատ կարևոր դեր կարող է խաղալ։ Ինձ այդ պետք չի։ Այ մի բան էլ, ո՞վ է այդ աղջիկը քո համար։ Այդ գործ հետ կապ ունի։ Հա ունի, ո՞վ է այդ աղջիկը։ Իմ համար շատ թանկ մարդ է, որը մեր պատրաստ եմ կյանքս էլ տամ։ Հետ էլ գրեմ։ Ուզվեցի։ Եթե քեզ թվում է, որ դու այս սրանով այդ աղջկան հետ ես սպանում այդ ամեն ինչից, այս վատ պատմություններից, դու սխալվում ես, տղա ջան, ինքը արդեն ներկաշված է, որովհետև ինքը ցուցմունք է տվել ու ամեն ինչ մանրամասն գրել է։ Արդյոք մանրամասն գրել է։ Դրա համար ինձ լսի ու գրի այն, ինչ եղել է իրականում։ Երկու վկա արդեն գրավոր ցուցմունք են տվել։ Գրի։ Այսու հետ անհարգելի բացակայությունների համար և վատ կարգի համար կպատժվեն դասխետները։ Արդեն երկու օր է Պետրոսյանի դասարանում 5 բացակայ է։ Բայց Տիկին Շեկոյան, Պետրոսյանն ասաց, որ ինքը գիտի, թե որտեղ են աշակերտները։ Գիտենալը դա դեռ ոչինչ չի նշանակում։ Եթե դասարանում չէ, ուրեմն բացակայ է և վերջ։ Ինչ աղմուկ է։ Չգիտեմ, ուզում եք պարզեմ։ Ես ինքս կպարզեմ։ Միվակյան, ուր է գնում։ Այդ ուր է գնում։ Դուրս։ Դե երեխաների մոտ ֆիզկուլտուրայը հավանաբար դրսում են պարապելու։ Բայց ես արգելել եմ Զավեն Գրիգորիչին դրսում անցկացնել դասերը։ Որտեղ է Զավեն Գրիգորիչը։ Դահլիճում, գնաց ընկերախեք։ Բարոյ, դու ես լավ դասատուիր, քիչ էի շուտ գալիս։ Նախից է դույով չեմ խոսում, այլ դուքով։ Եվ երկրորդ դու էլ կլինես լավ աշակերտ, եթե միշտ իմ դասին պատրաստ կաս։ Պես է կանգեր Կարստյան ջան, մեր արենը գիրք կարդա շատ կսիրե։ Եվ կերտամ նախնում պարկաս գիրք կարդա։ Բա դու։ Ես մի բանից եմ, որ այդ հարցով վրես ու շտանեք այնչ երդի։ Այդ սորվելու բանի մեջ ես բաբշը չկամ իր Կարստյան։ Լավ, իսկ դու ինչ նախասիրություններ ունես։ Ինչ։ Առանց մա ինչ ես ավելի շատ սիրում։ Հա, ուտել, խմել, քեֆենել, այդպես բան է մի։ Բա չէ։ Ինչ եղավ, Գևոր։ Դե ուսում եմ ասեմ, որ սուտա ասում, ընկեր գալիս եմ, դες բան չկա։ Լավ։ Հիմա անդրադառնանք մեր մյուս նորեկին։ Արեք, չէ՞։ Հա։ Արեք ինչ նախասիրություններ ունի։ Նախասիրությունները չգիտենք, բայց ծերը լավ էլ գիտենք։ Ինչ։ Ավաճում եմ։ Սեր։
Ջոնաս, ինչ վիճակում ես։ Միլեն։ Միլեն, իմ պատճառով։ Իմ պատճառով։ Վերջ, սետա, վերջ, հանգստացի մի հատ հավաքի քեզ։ Տեսել ես ինչ վիճակում ես, դու քեզ տեսել ես։ Ես մեռնել եմ ուզում։ Ես ուզում եմ մեռնել։ Քշվել ես, սետա, մի հատ հանգստացի, ինչ հիմարություն ես խոսում։ Գիտես ես, մենակ մի բան չեմ հասկանում։ Ես ինչն եմ սխալանում։ Ինչ են տղաները անընդհատ իմ հետևից ընկնում։ Ինչի համար։ Սետ, դու մեղք չունես։ Հանգստացի, դու ընդհանրապես մեղք չունես այդ ամեն ինչի մեջ։ Մեղավոր եմ, հասկանում ես, եթե ես այդ բառը չգնայի, այսպես բան չէր լինի, հասկանում ես, Միլեն, չէր լինի, բայց ես չէի ուզում, որ այդ տեսակ բան լիներ, հավատում ես, չէ, ես չէի ուզում, ես ընդհանրապես ուզում էի, որ Սմբատն ու Արտյոմը չկռվեն, Միլեն, ես մենակ էտ էի ուզում։ Սա թե հանգստացի, լավ, վերջ, ամեն ինչ վերջացել է, հանգստացի, դու մեղք չունես, հա, հանգստացի, Միլ, հասկանում ես, Արտյոմը մարդ է սպանել, հա, սպանել է, սպանելա, այդ տղան մահացած էր, մեռած էր այդ տղան, ինքը սպանելա, հասկանում ես, սպանելա, ինձ համար է սպանել, ինքը գդատվի, ինքը կմփտի բանտում, հասկանում ես, ինքը մարդ է սպանելա։ Ստեղ մի հատ հանգստացի, հա, խնդրում եմ, մի հատ հանգստացի։ Ես մեռնել եմ ուզում, ուզում եմ մեռնել, ես չեմ ուզում մեր ապրեմ, մեռնել եմ ուզում։ Խնդրում եմ, սուս մնա, մի խոսի եմ ոչ մի բան։ Ասը կրոգ էլ վազեք երեխեք, վազեք։ Զավեն Գրիգորիչ։ Ու դե ինձ Զավեն Գրիգորիչ է, ուզում է զուգարան գնաս գնա էլի։ Այ բոսք, այ բարև ձեզ, դիկին Շեկոյան ջան։ Բարի ուր, լավ քնեցիք։ Ով ես չեմ քնե, դիկին Շեկոյան, ով կար այս աթորին նստած քնի, դենց բան չի եղել, չէ, ես չեմ քնե։ Դասարան։ Հարցրում է ինչ դասարան։ Ինչի ժամը քանիսն է, որ դասերը չեն վերջացել։ Ձեզ համար վերջացել են։ Այդ ինչ եք ուզում ասել, Տիկին Շեկոյան։ Ուզում եմ ասել, որ դուք այլևս այստեղ չեք աշխատելու։ Չէ, Տիկին Շեկոյան, ինչի համար, ախր ինչ եմ արել, որյա։ Ինչ եք արել։ Թերացել եք ուսուցչի աշխատանքի մեջ։ Ձեր աշխատանքը չեք կատարել, դուք քնած եք
Իսկ այդ ընթացքում ձեր դասարանի աշակերտները դուրս են գնացել։ Հիշեկան, ես քնած չեմ եղել, ցավը տանեմ, ուղղակի մի վայրկյանս աչքերս փակել եմ, այն թարթելու պես։